Արգելի գործընկերներ, դասյատակի խոսենք ազգային ժողովի ընտրությունների շուրջ դիտարկման արդյունքները, վերջնական դիտարկման արդյունքները հիմա մեզ կներկայացնի ընտրությունը քննել հասարակական կազմակերպության նախագահ պարոն Հարություն Համբարձումյանը եւ կազմակերպության մամուլի հարտոգար տիկին Հասմիկ Սարգսյանը. Շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար. Հիմա սկսենք, պիտի լռենք, որ սկսենք, որովհետեւ աղմուկը շատ է, Խնդրում եմ լռեք։ Չէ, հիմա չենք տա իհարկե, բայց ցավը։ Բարի ձեզ, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը, որ ներկայեք։ Ընտրությունը քոնն է հասարակական կազմակերպության շուրջ 4000 դիտորդները ՀՀ խորհրդարանական ընտրությունները դիտարկել են հանրապետության բոլոր ընտրատարածքների 1975 ընտրատեղամասերում։ Քվեարկության օրը դիտարկվել են ընտրական հանձնաժողովների գործողությունները, քվեարկության և ձայների հաշվարկի գործընթացների օրինականությունը, ընտրատեղամասերի ներսում տիրող մթնոլորտը, ընտրողների ազատ կամ արտահայտության իրավունքի պահպանումը։ Ընտրությունը քոնն է հասարակական կազմակերպությունը մայիսի 6-ի խորհրդարանական ընտրությունների օրն արձանագրել է խաղաղ և հավասարակշռված մթնոլորտ գերազանցապես ընտրական ընթացակարգերի պահպանմամբ։ Տեղամասերի զգալի մասում ընտրողները հնարավորություն են ունեցել ազատ, առանց արհեստական խոչընդոտների արտահայտելու իրենց կամքը քվեարկության միջոցով։ Հանձնաժողովների անդամները, վստահված անձինք և դիտորդները նմանապես հիմնականում ազատորեն իրականացրել են օրենքով վերապահված իրենց գործառույթները։ Տեղամասային ընտրական հանձնաժողովների գերակշռող մեծամասնությունը անցկացրել է օրենքով սահմանված նիստերը և ժամանակին բացել տեղամասերը։ Քվեարկության ընթացքում տեղամասերի գերակշռող մասում քվեարկության գործընթացն անցկացվել է արդար, ազատ և թափանցիկ։ Դրա մասին են վկայում ոչ միայն մեր դիտորդների հաշվետվությունները, այլ նաև կուսակցությունների, վստահված անձանց, հանձնաժողովների անդամների կարծիքները։ Քվեաթերթիկների հաշվելու գործընթացում նմանապես օրենքի զգալի խախտումներ չեն արձանագրվել։ Ընտրությունը քոնն է կազմակերպությունը, ընտրության օրը ընդհանուր առմամբ արձանագրել է նախորդ ընտրությունների համեմատ որոշակի առաջընթաց, ընդգծելով, որ ընտրությունների օրվա մթնոլորտը եղել է հանգիստ և անկաշկանդ, առավելապես քաղաքակիրթ մրցապայքարի կանոնների պահպանմամբ։ Արձանագրված դրական տեղաշարժի հետ համատեղ ընտրությունը քոնն է կազմակերպության դիտորդները դիտարկել են մի շարք անճշտություններ և խախտումներ որոշ տեղամասերում, կապված դրոշմակնիկների թանակների վաղաժամ անհետացման, տեղամասերից դուրս քարոշչություն անցկացնելու դեպքերի, այսպես կոչված բարեգործությունների, տեղամասային կենտրոններում կողմնակի անձանց ներկայության, ընտրողների կամքի վրա ներազդելու, քվեարկության և ձայների հաշման նառնչվող կազմակերպչական բնույթի որոշակի անճշտությունների, որոշ տեղամասերում ընտրողների հերթերին առնչվող խնդիրների, որոշ տեղային բնույթի քաշքշուկների հետ։ Վերոյշալ դեպքերից մի քանիսի առնչությամբ հարուցվել են քրեական գործեր։ Կազմակերպությունը նախընտրական քարոզարշավի իր դիտարկումների գնահատականում արձանագրել էր աննախադեպ դրական տեղաշարժ անցյալ ընտրությունների համեմատ, չնայած որ մեր կողմից բարձրաձայնվել էին որոշ մտահոգիչ փաստեր կապված կուսակցությունների կամ նրանց կցորդ բարեգործական կազմակերպությունների կողմից իրականացվող տարբեր բնույթի բարեգործական ակցիաների, ընտրական ցուցակների անճշտությունների, նախընտրական քարոշչության խոչընդոտման մասնակի դեպքերի, քարոշչական նյութերի տեղակայման նարնչվող խախտումների և այլ մտահոգիչ երևույթների վերաբերյալ։ Ուզում ենք զերծ մնալ հաճախակի օգտագործվող արդար, ազատ, թափանցիկ, ժողովրդավարական կարծրատիպ բնութագրումներից այս ընտրություններին գնահատականներ տալիս։ Կազմակերպությունը գտնում է, որ չնայած նախընտրական քարոզարշավը և ընտրությունների օրվան առնչվող գործընթացները
վերոյշալ փաստերի արկայության պայմաններում հեռու են կատարյալ լինելուց, բայց և նախընտրական քարոզարշավը, և ընտրությունների օրը կարելի է բնութագրել որպես որոշակի ակնհայտ դրական տեղաշարժ արձանագրած դինամիկ գործընթաց։ Մենք լավատեսորեն ենք տրամադրված, որ եթե իշխանությունները հետևողականորեն ցուցաբերեն քաղաքական կամք և շտկեն մեր այլ տեղական և միջազգային դիտորդների վստահված անձանց կողմից մատնանշված մտահոգությունները, ապա մեր ժողովուրդը քաղաքական ուժերն ունեն բավարար ներուժ հաջորդ նախագահական ընտրություններին արձանագրելու էլ ավելի զգալի դրական տեղաշարժ, ինչը կարող է նպաստել մեր երկրում ժողովրդավարական գործընթացների խթանմանը և մեր երկրի միջազգային վարկի բարձրացմանը։ Երևի հիմա ես էլ ասեմ եմ մտահոգությունների խախտումներին, որը մեր դիտորդների կողմից արձանագրվել է։ Երևի թե ձեզ շատ կհետաքրքրեն այս փաստերը, ուստի ես երևի սկսեմ սկզբից։ Այստեղ խոսվեց մտահոգություններից մեկը, դա անձը հաստատող փաստաթղթերում դրոշմակ կնիքի առնչության ծաղկած խնդիրներն են։ Ես չեմ ուզում սրան ուրեմն հատուկ այսպես անդրադառնալ, որտեղ սրան մասին շատ խոսվեց, ուրեմն սա եղել է ամբողջ հանրապետությունով մեկ, ուղղակի դրականը կարելի է համարել այն, որ ուրեմն հայտնաբերելուց հետո կենտրոնական ընտրական հանձնաժողովը արագ ուրեմն արձագանքեց այդ փաստին և ուրեմն ուղվեց և միջոցներ ձեռնարկվեց, որպեսզի այդ ուրեմն վերանա։ Կապված ուրեմն մյուս մտահոգությունը, որ ասվեց մեր կողմից, դա քվեարկության և ձայների հաշվարկի ընթացակարգի խախտումներն են։ Հիվ 5:35 տեղամասում այսպես, ուրեմն ձայների հաշվարկի և քվեարկության ընթացակարգի խախտումներ։ Թիվ 5:35 տեղամասում քվեարկությունը սկսելու պես մինչև 9:50 քվեարկության ծրարները կնքող և քվեատուփի համար պատասխանատու անդամը կարմիր թանաքով անձնագրերը դրոշմակնքելու փոխարեն դրանով դրոշմակնքել է քվեարկության ծրարները և հակառակը հանձնաժողովի կնիքով կնքել է անձնագրերը։ Ժամը 9:50-ի սահմաններում այդ տեղամասում քվեարկել էր արդեն շուրջ 120 ընտրող և նրանց քվեարկության արդյունքը փաստորեն անվավեր է դարձել տեղամասային ընտրական հանձնաժողովի ուրեմն անդամի կողմից։ Աջապնյակի թիվ 6:17 տեղամասում ուրեմն հանձնաժողովի անդամը արհավության 8-ին ցուցադրաբար իբր կնքել է քվեարկության ծրարները, սակայն դա արել է կնիքը կափարիչի վրա, այսինքն կնքելու գործողությունը իմիտացիա անելով։ 8-ը ընտրողի քվեարկության ծրարները փաստորեն առանց կնքվելու գցվել են քվեատուփ, 9-րդ ընտրողը միայն նկատել է, որ ծրարը ուրեմն չի կնքում և փաստորեն այդ 8 ընտրողի քվեաթերթիկը այդ ձևով դարձել են ուրեմն անվավեր։ Կարելի է բերել մյուս օրինակը՝ Մալացիա Սեբաստիայի թիվ 8:23 տեղամասում մինչև ուրեմն քվեարկության սկիզբը արձանագրություն կազմելով հանձնաժողովի կնիքի վերաբերյալ կնիքի հանձնաժողովի համապատասխան անդամին հատկացնելու փոխարեն այն դարձալ դրվել է չերկիզվող պահարանում։ Օրենքի չիմացության պատճառով 8:23-ի տեղամասային կենտրոնում մինչև 10:20 քվեարկության ծրարները կնքվել են ուրեմն հանձնաժողովի անդամի անհատական կնիքով։ Այդ ընթացքում 438 ընտրող հասցրել է քվեարկել։ Փաստը հայտնաբերելուց հետո ուրեմն կազմվել է արձանագրություն, ուրեմն հրավիրվել է ընտրատարածքային հանձնաժողովից մարդ և
շատ լավ է, որ որոշում է կայացվել, որ այդ 438 քվյարկած ուրեմն քվյաթերթիկները չհամարվեն անվավեր, որտեղ պատկերացնում եք, որ այս 438-ը եթե համարվեր, 438 ընտրողից այն փաստորեն կորում էր։ Թիվ 41-07, 41-20 տեղամասային կենտրոններում քվյարկության արկղերը կնքված չեն եղել։ Եվ ուղված դիտողության ի պատասխան անդամները պատասխանել են, թե կապիչներով արկղները արդեն փակված են և դա համարում են բավարար, որը իհարկե 62-րդ հոդվածի 2-րդ կետի պահանջի կոպիտ խախտում է։ Ուրեմն Մալացա Սեբաստիայի 8-22, 8-23 տեղամասային կենտրոններում ձայների հաշվարկի ավարտից հետո չեն փակցվել քվեարկության արդյունքների վերջնական արձանագրությունների օրինակը։ Իսկ 8-22 հանձնաժողովի քվեարկության արդյունքների ամփոփման ընթացքում արդյունքում հայտնաբերվել է 7 քվեաթերթիկի պակաս և հանձնաժողովը սկզբից որոշել է հեշտ ճանապարհ ընտրել և բարձրաձայն, շատ լավ է, որ բարձրաձայն, որտև դիմացը առնվել է, դնենք թեկնածուի մեկի ուրեմն անվան դիմաց, մեկ էլ չհաշվենք այդքանը և այլն, նոր ասենք մեր դիտորդի և միջազգային դիտորդի միջնորդությամբ կատարվել է կրկնակի ուրեմն հաշվարկ և փակածո թվերը համընկել են։ Ընտրողների կամ արտահայտության վրա ուրեմն ներասնեցությունը, դա հետևյալ օրինակները ես կարող եմ բերել։ Սյունիքի ներքին հանդ համայնքում տեղակայված թիվ 38-40 տեղամասային կենտրոնում մեծ թվով զինծառայողներ քվեարկել են իրենց հրամանատարի ներկայությամբ, որը ինքնակամ երկար ժամանակ նստած է եղել ՏԵԻ նախագահի կողքին, ապա պարբերաբար ներս ու դուրս է արել տեղամասային կենտրոն։ Զինծառայողների քվեարկության սկզբից 9:30-ից մինչև նրանց քվեարկության ավարտը մոտավորապես 18-ը հրամանատարը փաստորեն ներկայ է գտնվել տեղամասային ուրեմն կենտրոնում։ Ես այս առիթով կարող եմ բերել նաև մի քանի այլ ուրեմն օրինակներ։ Թիվ 41-16-ում տեղամասային կենտրոնում անհայտ անձիկ բացմիցս ուղեկցել են ընտրողներին դեպի քվեարկության խցիկ, քվեարկություն իրականացնելու օգնելու մտածածին պատճառաբանությամբ, սակայն սա հոդված 65-ի 4-րդ կետի խախտում է։ Դուք գիտեք, որ օգնող մարդը ընդամենը 1 հոգի կարող է ուրեմն 1 անգամ կարող է ուղեկցել, այն է գրանցվելով ուրեմն գրանցամատանում, սակայն դա տեղի չի ունենալ։ Նույնը 5-29 տեղամասում 2 ժամվա ընթացքում կողմնակի անձիկ ուղորդել են ընտրողներին դեպի ուրեմն քվեարկելու։ Իրավիճակը կարգավորվել է ոստիկանության միջամտությունից հետո։ 38-06 տեղամասային կենտրոնում անմիջապես հարող տարածքում խմբված անհայտ անձիկ ընտրացուցակները ձեռքներին ընտրողներից բացահայտորեն ճշտել են տեղամասային կենտրոն ներկայանալու փաստը։ 38-04 կենտրոնին հարող տարածքում անհայտ անձիկ հաշվարել են տեղամասային կենտրոն մոտ գործող ուրեմն ընտրողներին։ Ավանի թիվ 2-17 տեղամասային կենտրոնում քվեարկության օրվա ընթացքում 2 անգամ բավական երկար ժամանակով 15-ից ավելի ընտրողներ են ուրեմն կուտակվել և այլն։ տեղամասի կենտրոնի միջակայքում մարդկանց և ավտոմեքենաների կուտակում 9:31 տեղամասային կենտրոնում 8-ից սկսած 50 մետր շարավղով մարդկանց և մեքենայի կուտակումները ուրեմն նկատվել են։ Թիվ 4:22 տեղամասում 10-12 ընտրող միասին բերվել է 3207-ը համարանշով երթուղային տաքսիով քվեարկության սենյակ մուտ գործելով այդ տեղամասին։ Նրանք հարցրել են 4:26 տեղամասային կենտրոնի գտնվելու վայրը։
Եվ ուրեմն Աջափնյակի 6/34, 6/35 կենտրոններ շարունակաբար բերվել են ուրեմն ընտրողներ։ Ընտրողի կամարտահայտության վերահսկման դեպքերից ասեմ, որ թիվ 7-29 տեղամասային կենտրոնում ընտրողի կողմից քվեարկված քվեաթերթիկը հեռախոսով նկարահանելու փաստ է արձանագրվել, լուսանկարը ուրեմն հանձնաժողովի պահանջով ճնջվել է։ Անօրինական կարուսական նյութերի առկայություն, ուրեմն ես որպեսզի այսպես չասեմ, որովհետև օրինակները շատ են, երբ որ մենք հիմա ձեզ բաժանենք մեր մամլո հաղորդագրությունը, ինչպես Քարոզ արշավի ընթացքում դուք տեսաք, ուրեմն ներքևի մասում մեր կայքն է դրած նշած, ուրեմն մեր կայքում, ուրեմն այս մամլո ասուլիսից հետո այս զեկույցը, իմիջիայլոց ասեմ, այս զեկույցը վերջնական չի, որովհետև դեռևս մարզերից գալիս է ուրեմն հաղորդագրություններ, եւ ասեմ, որ մենք նաեւ հանդես ենք գալու վերջնական զեկույցով, որտեղ մենք նաեւ դիտարկելու ենք հետընտրական ուրեմն գործընթացները, օրինակի համար այսօր 10 Շենգավիթի 12 ուրեմն ընտրատարածքում տեղի է ունենալու վերահաշվարկ, մեր դիտորդը մասնակցելու է այդ վերահաշվարկին, այսինքն լինելու են նաև այդպիսի պրոցեսներ, դատական հայցեր եւ այլն, այս բոլորը ուրեմն դիտարկելուց հետո կազմակերպությունը անպայմանորեն հանդես կգա ուրեմն իր վերջնական զեկույցով եւ ձեզ կտեղեկացնի նաեւ հետընտրական ուրեմն հետընտրական մեր դիտարկումների արդյունքները։ Այժմ ուրեմն թույլ տվեք ձեզ բաժանել մեր մամլո հաղորդագրությունը, ինչպես նշեցի, կայքի համարը կա, դուք կարող եք վերցնել այս զեկույցը իրեն փաստերով, որտեղ նորից եմ ասում, նստեմ օրինակներ կատամ, կարող է մեկ ժամ տևի, չարաշահեմ ձեր համբերությունը, երևի թե ավելի շուտ պատասխանեմ ձեր հարցերին։ Լավ, հայ եթե հա, եթե։ Խնդրում եմ հնարավորինս անաղմուկ։ Ներուժն ադապտի նկարտներ, նա մեծ խնդրում։ Այո։ Նախ դուք նշեցիք, իշխան նրա խնդրումներ, ձեր այսպես ընդհանրական գնահատականը տվեք։ Արդյոք այդ ընտրապահումները եւ այնիշ որ դուք ձեր դիտողները նկատել են ընտրությունների արդյունքների վրա ձեր կարծիքը ազդել են, թե չեն ազդել, եւ երկրորդ հարցը երկրորդ հարցը այդ է, ես կասեմ, հա, ուրեմն ինչ վերաբերում է արդյունքների վրա ազդել են թե ոչ, եթե դուք վերցնեք եւ ծանոթանաք զեկույցների հետ, ուրեմն այնտեղ նշվում են տեղամասեր, եթե մենք ունենք 1975, ես չեմ հաշվում, մոտ 2000, ես քննակատարողականը չեմ հաշվում, այդքան տեղամասեր, եւ եթե մենք վերցնենք եւ դիտարկենք ուրեմն տոկոսային հարաբերությամբ խախտումների այդ տեղամասերի թիվը եւ տեղամասերի թիվը եւ խախտումների տեղ գտած տեղամասերի թիվը, կտեսնեք, որ դա այն տոկոսը չի կազմում, որ ինչ որ կանգնես եւ հայտարես, որ ազդել են ուրեմն արդյունքների վրա, եւ ես չէ, կազմակերպությունը նաեւ գտնում է, որ այո, մտահոգիչ փաստեր են եղել են այդ խախտումները, բայց որ ազդել են ընտրությունների արդյունքի վրա, մենք դա չենք գրում։ Երկրորդ, ձեր գործընկերն ի դեպ շատ որ անհապատեր դրական էին, հա, այսպես։ Այդ որքան չէ կասենք, օրինակ նախորդ ընտրությունների հետ համեմատ ինչներ անհապատեր դրական։ Այո, շնորհակալություն։ Ուրեմն, եթե մենք հիշենք, իսկ ինձ թվում է շատերդ այդ ընտրությունները կհիշեք, որտեղ մեր կազմակերպությունը ուրեմն դիտարկել է սկսած 1998 թվականից,
Եվ եթե հիշենք այն ժամանակվա ընտրությունները, երբ որ վստահված եւ դիտորդներին տեղամասի մի ծայրում կարմիր ժապավենով առանձնացնում էին եւ ասում էին ձեր տեղը սա է եւ դուք իրավունք ունեք ստեղից ավել անցնեք եւ դիտարկեք, հաշման պրոցեսի ժամանակ դիտորդին վստահված անձին փակում են կողքի սենյակով բանալիով, վերջացնում են հաշվարկը եւ ուրեմն նոր բաց թողում, եթե ուրեմն ինչպես շարունակում եմ, ուրեմն նաեւ մասսայական վստահված անձանց եւ դիտորդներին քվեարկում էին, որ ինքը իրենք խանգարում են հանձնաժողովի աշխատանքը, դուրս հանում ուրեմն ընտրատեղամասից, ճիշտ նշվեց, ես էլ էի ուզում ասում, որ ուրեմն փաստորեն նկարահանված